մտնոլորտային ճնշում։ Օդն ունի կշիռ։ Մտնոլորտն ահռելի ուժով ազդում է նաև մարդու վրա։ Կարծում եմ ձեր մոտ հարց առաջացավ, թե ինչու մենք չենք ճզմվում այդ ծայրությունից։ Գիտեք, որ մարդը դա չի զգում, որովհետև օդի արտակին ճնշմանը հակազում է օրգանիզմի ներքին ճնշումը։ Միաբացույց, այստեղ երկրագնդի մակերեսի վրա օդի մոլեկուլները շատ են և մոտիկ են իրար, խիտ են դասավորված, իսկ ինչքան բարձրանանք, նրանք ավելի կքչանան և կնոսրանան։ Դրա բացույցն այն է, որ օդանավի մեջ ձեր ականջներում ծանրություն է լինում։ Ուզում եք ուրիշ ապացույցներ էլ օրինակ բերենք։ Ուրեմն, եկեք ներս գնանք։ Վերցնենք մի ապակյա բաժակ, մեջ լիքը ջուր և մի կտոր թուղթ, որը կծածկի բաժակը։ Հիմա շրջեք բաժակը և մի երկու րոպե հետո կամած ձեռքը հանեք թղթի կտորից։ Ջուրը չի թափվում։ Զարմացած եք։ Իսկ եթե թղթի կտորը ծակենք, կթափվի։ Հետևությունները թողնում ենք ձեզ։